Esette ben araçlarken beni bekmiş, dikdörtgen, zekosu nasıl verecekler ki eti uzun ekler, birer birer metre aparat manet kaptas, bana bir çay forma partisinin direnç tepki. Սա բանավեճ կդառնա, թե բանավեճ չի դառնա, թող մեզ դիտողները որոշեն, բայց այն որ իրականությունը ես ձեզ չեմ ընդհատում, ես հիմա փորձեմ նա փոքրինչ բարձրանալու է։ Abay şimdi ma milyopey has kasan milyopey imaz zang harçka dukara harçka duk anska bağını fiyat dukara oğet zel mamule asulis anska asnel harçka bay şimdi ma yes gram zel mamule asulisin miçamatte es voç milyopey bay şimdi ma yeter yes gram zel mamule asulisin miçamatte çişte kapçuni. Սակուն Արտուրը կներկայացնի վաղվա ետապած մեր առաքելության աներիքները։ Դրանից հետո, եթե դուք խնդիր ունեք այն մասի ետապված, որը որ ես հայտարեցի մասում, դրանից հետո արդեն անդրադառնան դրան, բայց հիմա խնդրում եմ չընդհատել մեր ասուլիսը եւ համբերատար սպասել, որ մենք մեր ասելիքը շարունակենք։ Հիմա այս ասուլիսը ամբողջությամբ կապվում է մեր քաղաքական ուժի հետ։ Ո՞նց եք պատկերացնում, մենք չարձականք ենք։ Ես չեմ ասում, նույն բանը քանի անգամ պետք է կանեմ։ Ես ասում եմ, նույն բանը քանի անգամ պետք է կանեմ։ Ես ասում եմ, այս պահին ներկայացումը մի բան, որը վերաբերում է բոլոր քաղաքական ուժերին եւ լրատվական ուժերին։ Ես մտածում եմ, որ ես մի քանի ասելու, որ ես մի քանի ասելու
Այդ տարի ձեր մամուլի ասուլիս եմ, բայց մեր միջոցառմանը, մեր միջոցառմանը, աչեն մեկ առանք ամին մարդ, մեր ապեկ բոլոր քաղաքական ուժերի մասին կարում ենք ասին։ Բարի ուշ։ Շնորհակալություն։